Երելի դիտորդներ, այսօր ուզում եմ ձեզ ներկայացնել կեքս պատրաստելու մի տարբերակ, որը պատրաստելու ենք միկրոալիքային վառարանի մեջ ընդամենը 1 րոպեում։ Մեզ հարկավոր է 3 ճաշի գդալ կաթ, 1 ճաշի գդալ բուսայուղ, 1 ճաշի գդալ կակաո, 2 ճաշի գդալ ալյուր, մի ճաշի գդալ շաքարավազ և մի պտխուն սոդա։ Միկրոալիքային վառարանի միջից 1 րոպե անց կեքսը ունի այսպիսի տեսք։ Հիմա մի փոքր կքսեմ վրա նաև նուտելա։ Վերջնական տեսքը այսպիսին է։ Կարծում եմ շատ լավ տարբերակ է, հատկապես երեխաների քաղցրի պահանջը հագեցնելու համար։ Պատրաստման ընթանում է 1 րոպեի ընթացքում և ունի հրաշալի համ։